Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, ընկերներ, մենք հատկապես այս ֆիլմը նայելուց հետո, վերհիշելով մեր անցած ճանապարհը, մեկ անգամ ևս համոզված եմ, մենք մեր մեջ երևի ասեցինք, որ շատ ծանր, դժվար, բայց ճիշտ ճանապարհ ենք անցել։ Ես շնորհակալություն եմ հայտնում բոլոր այն մարդկանց, ովքեր այսօր մեզ հնարավորություն տվեցին այդ 10 կամ 15 րոպեն վայելել, իսկապես վայելել։ Ես սրտան շնորհավորում եմ մեզ բոլորիս այսօրվա կապակցությամբ։ Մենք այստեղ հավաքվածներս ներկա ենք Հայաստանի Հանրապետության քաղաքական կյանքի կարևորագույն իրադարձությանը, նոր ազատական կուսակցության հիմնադիր համագումարին։ Կուսակցությունը և հին է, և նոր։ Սա էլ է Հայազգային կոնգրես կուսակցության առանձնահատկություններից մեկը։ Անձամբ ինձ համար սակայն ամենակարևորը կայանում է նրանում, որ կուսակցությունը, հարազատ մնալով իր դավանած գաղափարախոսությանը, ազատականությանը, այսօր է պատրաստ է շարունակել պայքարը գաղափարների, այդ գաղափարները կյանքի կոչման համար։ Ինչու եմ սրա վրա կենտրոնանում, որովհետև հատկապես վերջին ֆինանսական ճգնաժամը շատերը փորձեցին վերագրել ազատականությանը, և այսօր առավել քան երբևէ ազատականությունը պետք է ապացուցի իր գոյատևելու իրավունքը, որը դժվարին, ծանր, հետևողական աշխատանք է պահանջում։ Ես համոզված եմ, որ մենք Հայաստանում կանենք հնարավորը ազատական արժեքները իրականություն դարձնելու համար։ Հայաստանի Հանրապետության հատկապես վերջին 10 տարիները նշանավորեցին նրանով, որ գործող իշխանությունները կապիտալիզմ կառուցելու անվան տակ այնպիսի շուկայական տնտեսություն ստեղծեցին, որը որևէ առողջություն չունի ոչ կապիտալիզմի, ոչ ազատ շուկայի, առավել դեպս ոչ ազատական գաղափարախոսության հետ։ Կապիտալիզմը առաջին հերթին ենթադրում է անձնապես ազատ մարդկանց շուկայական տնտեսություն։ Անձնական ազատությունն ապահովում է անձի իրական ազատությամբ, մասնավոր սեփականության անձեռմխելիությամբ, օրենքի գերակայությամբ, քաղաքացիների մեկը մեկի և իշխանության նկատմամբ իրավական հավասարությամբ։ Եթե շուկայական տնտեսության մեջ չեն գործում վերը նշված սկզբունքները, ապա այն կապիտալիզմի հետ որևէ հավերժանք չունի։ Այդպիսի հասարակարգին կարող է ցանկացած անուն տալ, բայց ոչ կապիտալիզմ։ Այսօր Հայաստանում տիրապետում է շուկայական տնտեսությունը, սակայն այսօրվա Հայաստանում իրավական կարգ ու կանոն չկա։ Այսօր ավազակների հետ, ովքեր ներկայացնում են պետությունը, վեճերի ժամանակ հնարավոր չէ պաշտպանել ոչ արդարությունը, ոչ սեփականությունը, ոչ ազատությունը, ոչ էլ մարդու կյանքը։ Պետությունը, որը զրկված է արդարադատությունից, ասում է Երանների ավգուստին 5-րդ դարում, ոչ այնինչ է, եթե ոչ ավազակների խումբ, ավազակապետություն։ Կարող ենք մեկ անգամ ևս փաստել, որ Հայաստանի այսօրվա քաղաքական համակարգը կապիտալիզմի անվան հետ ոչ մի առնչություն չի կարող ունենալ։ Կյանքը ցույց տվեց, որ Հայաստանի ժողովրդավարացումը մի քանի անգամ ավելի դժվար է, բարդ է, քան շուկայական տնտեսության կառուցումը։ Հայաստանում տնտեսական խնդիրների պատճառները գտնում են ոչ թե տնտեսական, այլ քաղաքական դաշտում։ Մեր երկիրը ոչ արդյունավետ է, ոչ մրցունակ։ Կոռուպցիան, մասնավոր սեփականությունը, մասնավոր սեփականության անպաշտպանությունը, կախյալ դատական համակարգը, սրանք մեր երկրի արմատական խնդիրներն են։ Սրանցից ոչ մեկը տնտեսական չեն, սակայն չի կարելի առաջ շարժվել։ Ուրեմն ինչ պետք է անել։ Առաջին հերթին պետք է փոխել գործող ընտրական համակարգը, որի մասին շատ են խոսել և որի վերաբերյալ Հայաստանի կոնգրեսի խմբակցության կողմից ազգային ժողով է ներկայացվել մի ամբողջական փաթեթ, որի ընդունումը իշխանության կողմից հասկանալի պատճառով մերժվել է։ Երկրորդ, բոլոր ուսակցությունները պետք է հնարավորություն ունենան գործել հավասար մրցակցային դաշտում։ Ինչը նշանակում է պետական ապարատի կուսակցականացման խստի վարկելում, այսպես կոչված ադմինիստրատիվ ռեսուրսի օգտագործման, ուսակցությունների ֆինանսավորող գործարարների հետապնդման բացառում։ Մեզ անհրաժեշտ են նոր դեմոկրատական փոփոխություններ։ Պետք է խիզախություն, համարձակություն ունենալ անելու այդ փոփոխությունները։ Հակառակ պարագայում այս իրավիճակը կշարունակվի, երկիրը պահելով այս մղձավանձի անընդհատ հիասթափությունների անհեռանկար վիճակում։ Մայիսի 5-ին տեղի ունենալու Երևանի ավականի ընտրություններ։ Այս ընտրությունների կայարությունը կայանում է նրանում, որ ֆորմալ իմաստով
Այո, սա տեղական նշանակության քաղաքային ընտրություններ են, սակայն ըստ էության նաև համապետական, հաշվի առնելով Երևանի Կիշիրը Հանրապետությունում։ Երևանը երկրի քաղաքական կյանքի ծանրության կենտրոնն է, իր ներուժով և կարողություններով պետություն է պետության մեջ։ Ազատագրելով Երևանը իշխող ռեժիմից, մենք կանդենք նրա քաղաքական մենաշնորը, էապես կթուլացնենք նրա դիրքերը։ Երևանի քաղաքապետարանը իշխանության բուրգի ամենակարևոր հենասյուներից է, առանց որի իշխանությունն այլևս կկորցնի վերահսկողությունը քաղաքական գործընթացների նկատմամբ։ Հաղթելով Երևանում, մենք ճանապարհ կբացենք Հայաստանի ամբողջ իշխանությունը կարճ ժամկետում իր տիրոջը ժողովրդին վերադարձնելու համար։ Մեր հաղթանակը գժաղջախի ընտրակերտիկների մեքենան։ Երևանի վարչական ռեսուրսն այլևս չի օգտագործվի որևէ ուժի քաղաքական նպատակների սպասարկման համար։ Դպրոցների, առողջապահական հիմնարկների, Երևանի քաղաքային իշխանությունների ենթակա այլ հիմնարկների աշխատողները կազատվեն ընտրակերտիկներ կազմակերպելու ապօրինի և ստորացուցիչ հանձնարարություններ կատարելուց։ Մեկ անգամ նման արդյունքը տեսնելով մարդկանց մեջ կվերականգնվի սեփական ձայնի վճռորոշ լինելու հավատը և իշխանության կրող ու լիարժեք քաղաքացի լինելու զգացումը։ Սա իսկապես հերթական հնարավորությունն է երկրում իրավիճակը փոխելու համար, և մենք չենք կարող, իրավունք չունենք չօգտվել դրանից։ Ուստի պայքարը շարունակվում է։ Մենք պարտավոր ենք իշխանությունը վերադարձնել ժողովրդին, և դա անելու ենք մայիսի 5-ին։ Շնորհակալություն։